Հիմա որ ասում ես ակադեմիա, ասում են որ, բայց այն ժամանակ մի ակադեմիա կար, գիտությունների ակադեմիա, մեր տունն էլ կողքն է, կողքի փողոցի վրա։ Դες մեր այգին էր, ասենց ասած, գալիս էինք ստեղ խաղում էինք, մանավանդ մութ տարիներին, երբ որ մարդ չկար, կարող էինք մեր գազանշանը, գազանշուն ունենք, մա դոբերման պինչեր ունենք, հայտնի քաղաքով մեկ, Խիթ անունով, եթե ինչ-որ մեկը հիշում է, Խիթը մերն էր։ Գալիս էինք ստեղ, կարողանում էինք իրան բաց թողնել, հանգիստ վազվզում էինք։ Մի խոսքով, էս մեր հայատն էր, ու ակադեմիան այն ժամանակ շատ-շատ մարդ կար, Երուսեռը շատ էր, հիմա շատ ցենց լուրա։ Հետո հետևի կողմից բաց էր, կարող էիր համ այն կողմից մտնել, համ այս կողմից։ Շատ լավ էր պահկվոցի խաղալու համար, տեղեր կար, մի խոսքով։ Ում ասում էիր գիտեն, էլի որտեղ է, այդ հաճելի էր, ցենց կենտրոնական տեղ էր, ցեկա էր կոչվում։ Ազգային ժողովը աղաց ցեկա էր կոչվում, ես միջև հիմա իրան ցեկա եմ ասում։ Սովոր եմ, որտեվ ինձ թվում է, որ Աժան ընդեղ է 26 Բաղրամյանը, բայց չէ, իրականում ստեղ էր ցեկան։ Այնց լավ տեղ էր, Չեխվի դպրոցը, կողքը, այնց շատ հաճելի տեղ էր էլի ապրելու։ Բայց մթերային խանութ չկար, դե շատ հեռու գնայր, միջև հիմա էլ չկա, մի հատը կա ջրաշատի վրա ու մի հատ էլ կա կաթի շենքի տակը, կողքը, էլ մթերային չկա, պտի իչներ միջև ներքև, որ տատիկ ասում էր գնա մթերային, հայատից չէիր ուզում դուս գալ, ուզում էիր քո թաղում մնալ, էլի, ինք սենց մի հատ համապարփակ ինչ-որ աշխարհ էր ընդեղ։ Ծնվել եմ Մասիվում, բայց կյանքիս կեսը, այսինքն պարբերաբար մամայի տանը, պարբերաբար տատիկի տանը անցկացրել եմ տատիկի փողոցում։ Պլեխանով փողոցը այդքան էլ հայտնի չի մարդկանց, բայց այն ժամանակ կոչվում էր Միլիոնատերների փողոց, չգիտեմ, ես չկա այդ ժամանակ, չգիտեմ ինչի, բայց այս թաղնա, որ մինչև հիմա երազներում տեսնում եմ, օրինակ ստեղ հիմա ակադեմիան է դեմս, այս մասը շատ եմ տեսնում երազներումս, այստեղ դիք կա, հիմա որ նայում եմ, սենց այդքան էլ կորչի, բայց այդ դիքով այնքան եմ սամակատով ընկեց, ընկերներս երբեք չէին լավանում, միշտ վերք էր։ Այստեղ միած շունիկ կար ապրող, անունը դրել էի գործած շուն, որտեղ ոնց որ բուկլե գործած լներ, տերիեր էր, շատ սիրուն շուն էր, մի խոսքով հիշողություններս ավելի սենց նեղանձնական են, երևի դրա համար այն տակ է իմ համար այս փողոցը։ Տեսեք, Բաղրամյանն այնտեղ, բայց այստեղ ինչքան լուրա, ու մենք սենց լուրել ապրել ենք քաղաքի կենտրոնում, ցեկան, ակադեմիան ու մենք այնտեղ Իսահակյանի թանգարաններ ներքևը, մի խոսքով տենց հայտնի տեղ ենք, բայց փողոցը չգիտեին, որ ասում էինք Պլիխանով, ասում էին որը, ասում էինք ցեկայի դեմը։ Մեր տունը այս Դվարնի քրոջս տունն է, միջև հիմա ստեղ են ապրում, իր մայրական տունն է։ Այս տունը 90-ականներին են կառուցել, սրանք լրիվ նոր շենքեր են, երևի մի 10 տարվա։ Այս շենքի փոխարեն միած սև շենք էր, երկու հարգանի, այսինքն շատ սիրուն աստիճաններով, կողքից քարապը, սաղսեց քարշա, չգիտեմ, քարտը ոնց են ասում դրան, այսինքն վիպուկլի քարերով։ Ու սաղ ծառեր, սաղ դեմը ծառեր, այս կողմը, այն կողմը, ու չէր երևում շենքը։ Ընդհանրապես այս փողոցը այս կողմը, ու այս կողմը այս թան չէ, այս կողմը լրիվ ծառ էր։ Այս տանը հենց այս շենքում 90-ականներին ապրում էր Ամերիկայի դեսպանը, իսկ այն մյուս շենքը, դրան կհասնենք, դա Ռաֆայել Իսրայելյանն է կառուցել, այդ շենքում ապրում էր կոնսուլը, դրա դեմն էլ էր սաղ ծառեր, այդտեղ ապրում էր մեր ծյոծը Սոնյան, ծյոծ Սոնյան մեծ կիներ, ես չգիտեմ, իմ համար ինքը երևի մի 160 տարեկան էր, ես չեմ հիշում քանի տարեկան էր, բայց շատ մեծ էր թվում, շատ էքստրավագանտ կին էր։ Between us.
դարպասներ, բայց մեր դարպասները ավելի փոքր էին։ Այն նրա փոխարեն մյուս դարպասներ։ Տունը ներս ընկած էր ու այնքան ծառ էր, մենակ կրիշներ երևում, բայց այս տունը մի քիչ բարձր է, մեր կոլոտ էր ավելի։ Այսա, բայց այս չի, մեր տունը ուրիշ էր, շենքը ուրիշ էր, էլի, ես Ամերիկա էի, իհարկե 94-ի վերջում ես գնացի Ամերիկա, մենք դեռ Ստանն էինք ապրում, երբ որ 2011-ին վերադարձա, արդեն այս տունը չկար, արդեն մերը չէր, ստեղ առաջ շատ մեծ այգի էր, 5 հարկ ուներ, հավաքած, պապիկս այն ժամանակ 60-ականներին էին տունը առել, սև հող էր բերել լցրել ու հին ծառեր կային, 100 տարվա ծառեր կային։ Ստեղից յասամանը ու բալը, այսպես ուղղակի թափում էին փողոց, մարդիկ թե քաղում էին, օրինակ որ յասամանը գալիս ջարդում էին, տատիկս ասում էր՝ «Սպասի, սպասի, սպասի, կամ կտրեմ, մի վնասի»։ Որտեվ գիտենք, մեկը ասենց թենս տանելու են, ինքան սիրուն էր։ Տունը ինքան բարձր էին ծառերը, տունը չէր երևում։ Վերևի փողոցում էլ ջրաշատում, չգիտեմ, նույնիսկ չի երևում։ Մեր կարծիքով բարձրահարկ շենք էր, բայց ընդամենը 9 հարգանի, թե 7 հարգանի բուճուրիկ շենք էր։ Մի հատ ծառ կար, ծիրանի ծառ էր, մեր սիրած ծառն էր, այսենց ծիրաններ էին շալախ։ Այսքան էր բոյե ծառի, բայց ինքը այսքան հաստ էր, այսքանից ուղիղ 90 աստիճան անկյան տակ աճում էր ինքը, ու աճում էր հենց այս պլաշատկայի մասով, կեսը փակում էր, կարող էր իր վրա քայլել, քայլել մտնել օրինակ կրիշ, հանգիստ, ու այդ ամեն ինչը ես արել եմ, ես ինչքան պատկար, ծակուցուկ, ծառ, ես սաղ մագլցել եմ, ես ամեն ինչ ուսումնասիրել եմ, ես ամեն ինչ գիտեի, որտեվ հանգիստ չէի մնում, ես շատ ակտիվ երեխա էի։ Ողորմածիկ պապիկս ինձ ասում էր՝ «Անտենա»։ Դարերի վեր ամեն տարի դուրս էր գալիս կարանձավից, հողն էր ստուգում թե կտանի ուժը ներքին այս հսկայի, թե հին աշխարհն արդեն փլուզվել է, և լույս աշխարհն արդեն կառուցվել է, վեր կաց աչքերդ բաց։ Դե շատ կենթանիներ ունեինք, միշտ, միշտ շուն կար տանը, միշտ, ոնց որ ասի մեկը դոբերման պինչերներ պիտը, ունեինք ծտեր, ունեինք հավ, այս հավին ճուտիկ էին նվիրել մյուս դվարնի քրոջս, այս հավը մեծացրել դարել էր այլանդակություն, անունն է Համեստեր, Ստրաուսի նման էր, Ջայլամի նման էր վազում, ու հում միս էր ուտում, անունն էլ Համեստ, հա, շատ խնդալու է, ու օձ ունեինք, պիտոն ունեինք, մեծ, դե փոքր բերեց քերրիս, երբ որ գազանանոցը վառվեց, այդ իրանց աշտարակը պուճուր, ահագին օձերին տենց տվեցին, որ պահեին, բերել էր տուն, անունն էլ Պատ էր դրել, պիտոն, պատ, տենց, ու պիտոնը մեր մոտ հանգիստ ապրում էր, մեծացել էր, ահագին մեծ էր, այսքան մեծ արդեն օձ էր դարել, բայց մեծ մասամբ քնում էր իրանց, նայց ինչքան ես կերակրում, շատ ես կերակրում, ավելի աշխույժ է, քիչ ես կերակրում, ասենք 6 ամիսը 1, հա, ինքը տենց ավելի շատ քնում է, գնացել էինք խանութ, խանակ առնելու քերուս հետ, իրան ուտելիք, ու կողքի աղջիկ ասում է՝ «Վայ, այս իրան վեցիկ, ինքը ինքան լավն է»։ Ես էլ մտքումս մտածում, մենակ թե իմանաս ինչի համարենք մենք այս խամյակներին առնում։ Հոսքով, այս օձը մեծ մասամբ քնած էր, շատ էր սիրում դաշնամուրի հետևը քնել։ Նվագում էր, ինչ էր անում, ինքը այսպես ուղիղ ձգվում էր ու հետևը քնում էր, ու ոնց որ ռեմեն էլ ներ, մեր շունն էլ վախենում էր, մի անգամ ֆշացրել ավրեն, շունը չգիտեր ինչ է կատարվում, չէր հասկանում, գիթարի այս ռեմենը նման էր օձին, օձ հենց տեսնում էր այդ ռեմենը, սկսում էր այդ հաչալ, շատ խնդալու էր։ Մի խոսքով էս մեր սիմպատիշնի օձը, պատը, մի օր փախավ, իսկ մենք ունեինք մեծ տուն, պատկերացրեք ինչքան կահույք կա, ինչքան տեղեր կարող ենք մտնել,
նկուղ, հայատ, մեծ, լիքը ծառ, ուր ասես կարողա գնա, ու հլը մի հատ էլ Երևան։ Այս շենքն էլ այդ ժամանակ կառուցվում էր 90-ականները, այդտեղ բանվորներ էին նստած իրանց համար, ուտելիքը բացել են, մարդիկ նստել են, հաց են ուտում, տատիկս մոտենում, ասում է բարև ձեզ, բարյախորժակ, գիտեք, մենք օձ ունենք, սրանք սառում են, ասում է նա փախել է, սրանք ընդհանրապես քարանում են, ասում է թե տեսնեք, խնդրում եմ, չսպանեք, ինքս էս մեծ օձ է, մտե բասատրում է, սրանց էս սենց գնացել էին աշխատողները, երկու օր չէին վերադարձել, բայց օձին գտել էին անտառայինում, երկու փողոց վերև, ինչ որ մեկը իմացել է, որ Պլիխանովի վրա մարդ կա, որ օձ է պահում երևի իրան, լավա չէին սպանել։ Խոսքով այդ օձին ահագին երկար պահեցինք, միջև հետո արդեն ես ստեղ չէի Ամերիկայի, երբ որ արդեն տվեցին հետ էլի գազանանոց։ Այս Ռաֆայել Իսրայելյանի սարքած շենքն է, վիտրաժով։ Այստեղ է վիտրաժը, ուր է։ Այս պատը չկար, սենց բարձր չէր։ Օ, այս ինչ են արել։ Այս ինչ են արել։ Հա։ Օ։ Բա ուր է վիտրաժը։ Բայ։ Մնաց հիշողության մեջ։ Մնաց հիշողության մեջ։ Ներկացա ու ինչ տեսա, իմ դիմաց կանգնած մհերն է, մեր դյուցած նաժդահա, չէ մի ոպե դա հայելին է, երկաց աչքերդ բաց, տես ես կանգնած եմ դեմդ, երկաց աչքերդ բաց, դու ես մհերը։ Իհարկե ես կուզեի, որ մնային շենքերը, որտեղ իրանք իսկապես ճաշակ են զարգացնում, դու քայլում ես, սիրուն բան ես տեսնում, դա օրից օր դու հետո չես ուզի տգեղ բան տեսնել, դրա համար էլ քաղաքում հիմա այնքան տգեղություն կա, որտեղ անճաշակ մարդիկ են սարքում, դա ափսոսում եմ, բայց որ աճ կա, որ փոփոխվում է քաղաքը, ես օքեյ եմ դրա հետ, այսինքն օքեյ չլնեմ, ինչ լնեմ, ինչ պիտի անեմ, ասենք լացեցի հետո ու… Այս Չեխովի փոքր դպրոցն է, որ այնտեղ ասում էի, այստեղից մեկի առաջի եւ չորրորդ դասարանն են սովորում, կարծեմ այն ժամանակը տենց էր, առաջ այս ցանցերը չկային, ոչ ցանցը կար, ոչ դարպասը կար, ու սա մեր խաղահրապարակն էր, այստեղ էինք հավաքվում, խաղում, չարություն անում, այստեղ բեմադրություններ էինք, դե մի քիչ առաջ խոսում էինք, այն ժամանակ էդ էր, չէ, ինչ որ բեմադրություն անես, խաղալիքով խաղաս, ինչ որ բանը վերցնես, միկրոֆոն ձևացնես, այդ էր, հեռախոս չկար, բայց ես դեմ չեմ, որ հիմա հեռախոս կա իրականում, հիմա շատերը ասում են, ինչի են երեխեքը հեռախոսների մեջ են, իրանք դուրսը չեն խաղում, իսկ ես միշտ ասում եմ, մարդը ոնց որ բույսը, լույսին անպայման ձգվում է, լույսին խավարի մեջ չի կարող մնալ, ինքը մի քիչ կխաղա, կխաղա, հետո դուրս կգա, որտեվ կզգա, որ իրան այդ կարիքը կա, այն ժամանակ մենք հակառակը ուրիշ կարիք ունենք, մենակ մնալու, ինչ որ պարփակվելու, որը ես անում եի թթի ծառի վրա, հա, մի խոսքով այստեղ այս շենքն էլ ինչ որ սենց պատ հիմա կա, ամբողջը սենց ծաղի կծառեր, ամբողջը շատ ծառապատ փողոցեր, սա հետո կառուցեցին, որտեվ Չեխովի դպրոցը այդքան մարդ չէր կարող ընդունել, փոքր դպրոցը ստեղ կառուցեցին, ստեղ է աստիճաններ կան, որոնք բարձրանում են միջև ջրաշատ, հետո բարձրանում են անտառային, այդտեղ էլ փոքր ժամանակ մենք ճագարներ ենք առել, մի հատ կին ճագարներ է պահում, ես չէի տեսել, որ ճագարի մայրը կարող է այսքան մեծ լինի, իմ համար ես գիտեի, այսքան պուճուր պետք է լինեն բոլոր ճագարները, մտել էի, տեսել էի, եկա մի հատ բան, հա, մոգական էր, ինչ ասեմ։
որտեղ ինքը իմ համար շատ հաճելի, շատ հարազատ փողոց է։ Ես համ փողոցն եմ տեսնում, համ տունն եմ տեսնում, համ ներսն եմ տեսնում։ Ստեղ շատ հաճախ մահից հետո պապիկս այկ է երազումս։ Ես էս տանն եմ իրան տեսել։ Քերիսա մահվանից հետո եկել ինձ ասել, ես էս տանն եմ իրան տեսել։ Էս տունը ինչ-որ կապ, ինչ-որ իսկապես մոգական էր, չգիտեմ, իմ համար։ Գուցե մենք մեծ ընտանիք ենք, գուցե բոլորի համար տարբեր է, բայց ամեն դեպքում իմ համար երևի դա է, էլի։ Հա, ու ինձ ինչն է դուր գալիս, որ բոլոր տները իմ տարբեր են։ Էս տունը ինչ-որ մոգական էր, հայատ, փողոց, ծառեր, ինքդ քեզ, ինչ են ասում, նայծի գտնելը քեզ, հա, որ որ փոքր ես, պատանի ես, դեռ չգիտես դու ով ես, քեզ հայտնաբերում ես, այդ հայտնաբերությունները ստեղ են կայացել։ Մասիվի տուն է եղել ավելի շատ սովորելու, իմանալու, շփվելու այսրա վրա։ Իսկ Արշակունյանց տունը արդեն այդ արդեն իմ աբիցիլ, ես կներ եք էլի հայերեն բառը չգիտեմ, իմ աբոդնա, իմ աբիցիլնա, որ ես այդ իմ ոնց որ բուննա, այսպես ասած, սենց, հա, ու տենց էլ վերաբերվում եմ իրան, գնանք։ Երբ Ամերիկայից վերադարձա 13 տարի առաջ, գնացի սկզբից մամայիս մոտ ապրելու, իհարկե, որ մի քիչ համ կարոտս առնեմ, համ մերոնց տեսնեմ։ Իսկ հետո այս տունը առա, այս շենքում, այս առաջ գործարան էր, այս շենքն էլ սա էլ, ինքը պեաձև է, գործարանների շենք է։ Իսկ սա դարձրեցին բնակելի ու շատ են արվեստագետները, մեկը մյուսից իմանալով, մենք գարիկից ենք, Իվան Գուլյանի մաց է, պարզվեց իմ հարևանը ռեժիսորի քույրը, իմ բնակարանը գրողի բնակարանը, երգիչ ունենք, նկարիչ ունենք, անիմատոր ունենք, ինչ դերասաններ ունենք, ոսկով սենց շատ հետաքրքիր շենք է, հետո որ սիրահայերը եկան, շատ սիրահայեր ունենք։ Ուրեմն շատ դրուժնի շենք է, շատ մեծ շենք է իրականում, մի քիչ բարթոտ է իհարկե ամեն ինչը կարգի բերել, որտեղ համատիրությունը չի ուզում մեզ։ Մենք գործարան ենք եղել, մեր ջուրը Արաբկիրինն է, մեր լույսը Մարաշինն է, մեր վարչական շրջանը Շենգավիթն է, շատ խարխստիկ շենք ենք, ոչ ոք չի ուզում, մենք ինքնուրույն պետք է զբաղվենք։ Ստեղ ամայի էր, երբ որ ես տեղափոխվեցի, երևի մեր պատյեզդում երևի 10 բնակարան էր ապրում, 15 բնակարան էր, մեքենա չկար ու ամայի էր, այս ծառերը մենք ենք տնկել։ Սրանք 6-7 տարվա կանադական բարդիներ են, դրա համար սենց արագ աճել են, շատ արագ աճեցին։ Աշնանը, տերևները այսքան մեծ են ու ամեն ինչ ինչ անում ենք, ստեղ իրար հետ ենք անում, հարևաններով հավաքվում ենք, պոմպ ենք փոխում, լիֆտ ենք սարքում, կրիշն ենք սարքում, ամեն ինչ ինքնուրույն ենք անում։ Ու ես էլ իմ ըմբոստությունը երևի թե ցույց եմ տվել նկարչությունով, իմ տանը ծառ նկարեցի սակուրայի, որտեղ միշտ ուզում էի, պատս կարմիր էի ներկել, վրան սակուրայի ծառ նկարեցի, հարևաններս տեսան, հավանեցին, ասեցի կարող եմ նկարել, ասեցին հա, այս պատին նկարի, նա սակուրայի ծառ նկարեցի, երեխեքը հարևան հավաքվեցին, սկզբից կանգնած էին, իրանք տենց բան չէին տեսել, իրանց համար դա լրիվ նորություն էր, ես ինչ նոր գաղափար է։ Ես էլ չեմ սիրում երեխա պարապ թողնել, ես ինքս չեմ սիրել, որ ինձ են պարապ թողը, ես երեխեքին միշտ մեր վերաբերվել եմ որպես մեծերի։ Հետո հարևանները թույլ տվեցին, որ մի հատ էլ ծառ նկարեմ, դա կիսատ է,
Դա կիսատա, մի հատ կաղնի եմ նկարել, բայց դեռ ավարտված չի, ճյուղեր դեռ չկան, դեռ լուսավորությունը չկա, բայց այտենց ինձանից հետո ներքևի հարկերում սկսեցին նկարել պատերին, որ մենք միշտ ինչ-որ մի բան ուզում ենք լավացնենք, երբ որ դու չես ուզում լավացնել, ինչու մի բան փչացած ա մեջդ, պետք է դա ստուգես, որ պետք է որտեղ դու պետք է լինես արարող եւ չար չլինես, չարարող չլինես, չար չլինես։ Մեր դիմացը հիմա 2-14 հարկանի շենք են կառուցում։ Մենք գոհ չենք, որովհետև տեսարանն ա փակվում, հետո սկսում ես խեղդվել, բայց որոշեցի, որ փոխել դա չեմ կարող, ես պետք է ինքսինս փոխեմ, իմ վերաբերմունքը փոխեմ։ Ու հիմա սենց եմ մտածում, ինքը իր հունով գնում ա, քաղաքն էլ ա աճում։ Բարև Մաշ, էս մեր Մաշան ա։ Ինքը մի քիչ Բարև Անուշ ջան, բարև, հա։ Մեր թաղի մասին նկարում ենք հաղորդում։ Մեր թաղի։ Դու էլ ես մեր թաղից, սուս։ Ձեր թաղից չեմ, ես բաբշե առանձին։ Էսի մեր թաղն է, էսի ձերը։ Արմասար քիստ։ Փսո, հա։ Չէ, Մարսան հանգիստ է։ Հա, միշտ ստեղ շունիկներ ունենք, մեր Անուշն է, ինքը էս շենքի տեսուչ, չգիտեմ։ Միշտ շունիկներ ա բերում։ Միշտ ունենք ու բոլորի առնը Մաշա է, եթե Մաշա չի չենք վերում։ Մի խոսքով, սենց միշտ շունիկներ կան ու հետարքիր է նա, որ իրանք քեզ հեռվից զգում են։ Տաքսիով որ գալիս ես, ինքը չի հաչում, տաքսին գնում է, ինքը տաքսի հետևից հաչում է։ Ու իրանք շատ երջանիկ են, որտեղ գործ են անում։ Ամեն մեկը իր գործը սիրում անել, շունն էլ իր գործը սիրում անել, պահպանել, պաշտպանել։ Այդքանը մեր թաղից։ Այստեղ երկու հարգանի բնակարաններ են, 4 հարկը, վերևի հարկը մանսարդներ են, ես վերևի հարկում եմ ապրում, այն ծաղիկներով ու փայլուն սիդիները, որ ֆրֆռում է, այդ իմ բնակարանն է։ Սիդիները կախել եմ, որ ծաղիկներս չուտեն։ Անդեր պամիդոր ուտեմ, ուտեմ, եկել էին կերել էին սախ ծպերը, բա նագլի ծպեր ունեմ։ Հարկնա, այս ծառը դեռ ավարտված չի, այստեղ այսինքն մի խոսքով դեղինով պետք է վրայից անցնեմ։ Հետո երեխեքը կօգնեն սա նորից ներկեմ, մի խոսքով երեխեքին լավ օգնում են։ Ծառն էլ ավարտված է, այս երեխեքն են նկարել, իրանք են ինձ օգնել նկարել, ներկել, ուղղել, դզել, փչել։ Հետո իրանք ոգևորվեցին, իրանց տան կողքը սկսեցին նկարել, այնտեղ էլ չինական, ճապոնական թեմայով, հա։ Հետո երկրորդ հարկում, թե երրորդ հարկում ծիածան են նկարել, ծառ են նկարել, որտեղ մարդիկ ոգևորվում են։ Քանի անգամ ներքևի հարևանները բարձացել են, տեսել են, ասել են, բայց ինչի՞ մեր հարկում չկա։ Ու բոլորը ասում են, ինքան տրամադրություն ա տալիս, ինքան տրամադրություն ա տալիս։ Ու տենց հա, դու պտի հոգաս, դու քո սիրտը պտի ցավա քոնի համար, երկրորդ հարկում ծաղիկներ ունեն։ Մի խոսքով ամեն մեկը ինչ որ իր հարկը տենց լավացնում է։